պատերազմը միևնույնն է լինելու է։ Ինքը գնա 8 հատ էլ թուղթ ստորագրի, միևնույնն է այդ պատերազմը լինելու է։ Որտեվ կզած երկրին մզում են միջև վերջ։ Սա ինչ որ էտապներ է։ Տեսեք ինչ եղավ։ 44 օրյա պատերազմ եղավ։ Արցախի մի մասը չկարացանք պահենք, գնաց Իրան, ինչ որ մի թուղթ ստորագրեցին, որը հետո խախտվեց, որտեվ ինքը գնաց Պրագա եւ կատարեց արևմուտքի խնդիրը, որ Ղարաբաղը պետքա տա Ադրբեջանին, բայց մեծ հաջողությամբ գցեցին ռուսների վրա։ Ասում էին, որ Սյունիքի, հիշում եք, որ Ռուսաստանը ուզում է, որ մենք Սյունիքի կարիդոր տանք, մոռացել են սա։ Վերջում պարզվեց, որ ամերիկացիք են ուզում։ Ռուսաստանում ինչն է վատ կազմակերպված։ Իրանց պրոպագանդան, որի արդյունքում իրանք չեն կարողանում իրանց ճիշտը առաջ տանել։ Իսկ ամերիկացին եկավ ասեց Սյունիքը ճանապարհը պետք է տանք Ադրբեջանին, սա ժողովուրդ սուս մնաց։ Այդ չհասկացա, որ ռուսը ասում էիք ռուսն է ուզում տա, սաղը թելել էիք ռուսի դեմ։ Բա ամերիկացին տալիս է, ինչի՞ չեք ելնում ամերիկացու դեմ։ Այս իմ ասածն է, որ մենք չենք գնացել ընտրենք հայ ղեկավար։ Մենք գնացել ենք ընտրենք ում հետ լինենք։ Իմ ասածը դա է։ Ու կապ չունի այդ ում որ ընտրել ենք, ինչ անում մեր գլխին։ Սիրուն է, մենք գնում ենք Եվրոպա, շատ սիրուն լոզունգ է։ Նույն ինքը գնում օրենք է ընդունում։ Բայց եթե Գյումրու քաղաքապետը ելնում ասում է, որ մենք պետք է լինենք Ռուսաստան, Բելարուսիայի հետ, ասում են սուվերենիտետի վրա վտանգ է կապան, տանում նստեցնում են այդ մարդուն։ Բա դու գնացել օրենք ես ընդունում, Եվրոմիության մեջ մտնելու մասով, դա սուվերենիտետի խախտում չի։ Իրան էլ հարց են տալի, ասում է կարող է մի 30 տարի հետո կարող է պատահի մենք ընդդեմ մտնենք։ Այդ օրենքը խենք ընդունում։ Եկեք օրենք ընդունենք, որ 30 տարի հետո մենք ապրելու ենք Մարս մոլորակում։ Ու այդ սաղ մոլորակը մերն ալնելու։ Եկեք օրենք ընդունենք։ Ու ուրախանանք։ Հիշեցնում է ցեմենտի գործարանի առնելը։ Սա ուրախանում են։ Ծառուկյանից ցեմենտի գործարանը առնում են։ Ինչ ուրախանալու բան կա այդտեղ։ Մի բիզնեսմենից վեկալել են, տվել են մյուս բիզնեսմենին։ Չեմ ուզում ասեմ, ինչի համար են դա արել։ Ինքներդ սա հասկանում եք։ Ես process-ն եմ ուզում հասկանալ։ Բայց դրանով այդ մարդը գլուխ է գովում, հասկանում եք։ Ասում է, տեսակ արեցի։ Ինչ արեցիր։ Կամ այդ ինչ արդյունք տվեց մեր պետական բյուջեին։ 15 միլիարդ պարտք ենք, ըստ իմ տեղեկությունների գնացել է 2 միլիարդ էլ է ուզում։ Ճիշտ է, դա պիտի ճշտեմ դեռ, բայց ինձ տենց տեղեկություն են տալի։ Որ հանկարծ, չգիտեմ, իրավիճակը ընենց լինի, որ կարողանա ինչ-որ գոնե մի առ ժամանակ երկիրը պահի։ Փողը աշխատում էինք Ռուսաստանում, հիմա էդ էլ չենք աշխատելու։ Դե կարող է մի 2 ամիս ծիրանը լավ է ժանանա Հայաստանի Հանրապետությունում։ Թող ուրախանա։